ռազմաշինաբերական համալիրի զարգացումը մեր կառավարության կողմից հրճակված է որպես առաջնահերթություն, եւ մենք այստեղ իհարկե պետք է կարողանանք շատ լուրջ փոփոխությունների եւ արդյունքների հասնել, եւ սրա համար անհրաժեշտ է իհարկե իրականացնել եւ կառուցվածքային փոփոխություններ եւ գտնել հնարավորություններ, որպեսզի ոլորտի ֆինանսավորումը իական մեծանա, եւ ըստ էության մենք ռազմաշինաբերական համալիրի զարգացման համար մեզ պետք է իրականացնել հետեւյալը՝ մեր գիտական պոտենցիալի մասնավոր ներդրումների եւ պետական կառավարման համակարգի շատ հստակ աշխատող մեխանիզմ անհրաժեշտ ունենալ, եւ առաջիկա մեզ հարցը պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում։ Իհարկե մենք այս համատեքստում ենք դիտարկում նաև Հայաստանում բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության ստեղծումը, որը կարևոր, բայց ոչ բավարար պայմանա, որպեսզի մենք կարողանանք ոլորտում հասնել լուրջ փոփոխությունների։ Այստեղ շատ կարևոր է մեր գիտական պոտենցիալի հետ համագործակցության հարցը, եւ շատ կարևոր է նաեւ պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի վերլուծական աշխատանքը մեր զինված ուժերի կարիքների համար, որովհետեւ շատ կարևոր է, որ նույնիսկ այն միջոցները, դրանք շատ են թե քիչ են, բայց կարևոր է, որ իհարկե կարևոր է, որ շատ լինեն, բայց շատ լինելու պարագայում նաև պետք է ցիրախները ճիշտ որոշվեն, պետք է ճիշտ որոշվեն, թե մենք ինչ կարգի մշակումների, հետազոտությունների եւ արտադրանքի եւ սպառազինության եւ տեխնիկայի կարիք ունենք, եւ դրանց որ մասի մշակումը, արտադրությունը եւ արդիականությունը կարող ենք իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։ Ընդհանուր առմամբ, իհարկե այսօր մենք որոշակի կարողություններ ունենք Հայաստանի Հանրապետությունում, բայց այդ կարողությունների ծավալը եւ թողունակությունը եւ իրական արտադրանքի ծավալը մեզ չի կարող գոհացուցիչ եւ բավարար թվալ։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ նաև այս ոլորտում, մյուս ոլորտներում նույնպես խնդիրները քննարկելիս մենք պետք է քննարկենք ոչ թե բարդությունները, թե ինչքան բարդ է այս կամ այն խնդիրը լուծել, այլ մենք պետք է ձևակերպենք մեր նպատակները, եւ մեր բոլոր գործողությունները պետք է բխեն այդ նպատակներին հասնելու առաջնահերթությունից, եւ այն միջավայրը, աշխարհքաղաքական միջավայրը, ռազմաքաղաքական միջավայրը, եւ որ այսօր կա մեր տարածաշրջանում, մեզ թույլ չի տալիս յոլա գնալու տրամվանությամբ ապրել, որովհետեւ յոլա գնալու տրամվանությամբ մենք ընդհանրապես սպառում ենք այն ռեսուրսները, որոնք մենք ունենք։ Մենք պետք է մտածենք մեր ռեսուրսների զարգացման մասին, եւ այստեղ պետք է անողոք լինենք առաջին հերթին ինքներս մեր նկատմամբ։ Մենք պետք է, այո, գնանք շատ լուրջ թեկուզ ոչ պոպուլյար լուծումների, կամային լուծումների, որպեսզի մենք համոզվենք, որ մեր պետական համակարգում ընդհանրապես պետական ֆինանսավորում ստացող որևէ օղակ չկա, որը պարապ նստածա։ Պարապ օղակները ուղակի ծայրահեղ դաժանությամբ վերացնելը մեր ամենակարևոր խնդիրն, անկախ նրանից, թե դա որ ոլորտին է վերաբերվում, առավելևս ռազմաշինաբերության ոլորտին, առավելևս տեխնոլոգիաների ոլորտին, եւ մենք այստեղ պետք է կարողանանք իսկապես լուծումներ առաջարկել եւ տեխնոլոգիական լուծումներ առաջարկել, եւ տեխնոլոգիական լուծում ասելով ես պատկերացնում եմ հետեւյալը. կարևորը կոպիտ ասած ոչ թե տանկնա, այլ կարևոր այն խնդիրն է, որի միջոցով, որը մենք ուզում ենք լուծել տանկի միջոցով։ Հետևաբար տանկը չի կարևոր, այլ խնդիրը եւ այդ խնդրի լուծումը, եւ մեր մտածելակերպը պետք է լինի գտնել մի միջոց, որը կլուծի այդ խնդիրը, անկախ նաեւ դրան ու տանկա, թե որևէ ուրիշ բանը։ Հետևաբար մեր տրամաբանությունը ռազմաշինաբերության ոլորտում, գիտության տեխնոլոգիայի ոլորտում հենց այսպես պետք է աշխատի։ Մենք պետք է հասկանանք մեր խնդիրները եւ մեր լուծումները, եւ դուրս գանք այդ լուծումների գործիքների վերաբերյալ եղած ավանդական պատկերացումներից, որպեսզի կարողանանք տեխնոլոգիական որոշակի առաջընթաց եւ փոփոխություն առաջնորդել, եւ որպես ամենավառ օրինակ, ասենք, նամակի խնդիրը սովորաբար եղել է տեղեկատվությունը A կետից B կետը հասնելը,
Բայց եթե մարդիկ ծրարի եւ թղթի եւ գրիչի տրամաբանությանը կպած մնային, միջև հիմա էլեկտրոնային փոստը չէին ստեղծի։ Մեր խնդիրը, ահա, այդպիսի փոփոխություն անելն է։